Պարոն Ազիզյան, Ալբանաս, ինքը ասում է, եթե դուք օրի իրացնողից ունեք պայմանագիր, որ այդ ենթադրենք Ռուսաստանյան իրացնողը ունի պայմանագիր արտադրողի, դուք շատ հանգիստ կարող եք դաբեր։ Պարոն Ազիզյանի նշածը կատարվում է հետևյալ ձև. թղթի վրա թող, թղթի վրա թող, ինքը սովետական չինովնիկ կա, ինչ գործոնի 21-րդ դարի անկախ Հայաստանի պայմաններում ինքը աշխատի այս պաշտոնին, երբ որ ինքը թղթի վրա թուղթ է ուզում։ Մենք այդ բյուրոկրատական քաշքշուկի դեմ ենք, որի հետևանքով հազարավոր մարդիկ են անգործվում։ Ամեն դեպքում, պարոն Ազիզյան, ասեք, հիմբողոքում են հիմնականում պիրացի գործունեություն ծավալողները։ Ինքը միայն խոսում է, ինքը պետք է դա ապացուցի։ Հայաստանում ինչի՞ չեք դատի տալի։ Կա դատի տված դիսկ, որ հենց ինքը համար մոդելն է, շատ դատական հայց եք ներկա։ Այո, այդ հարցը բացանցալու։ Լավ, ակցիզ մեզ տրամադրելու, որպեսզի մենք վաճառենք այդ դիսկը։ Հայաստանի շուկայի 90%-ը պիրացի արտադրանքն է։ Այսօր առավոտանից մենք չենք աշխատում։ Մենք ունենք օրիգինալ դիսկեր, այդ օրիգինալ դիսկերը, որ դրսից ներկրել ենք, որ երկրագնդի վրա դա համարվա լիցենզավորված դիսկ։ Ինքը ինչ իրավունքով ինձ չի տրամադրում այդ դիսկերի համար ակցիզային թույլտվություն։ Ամբողջ խնդիրը դա է։ Ամբողջ այդ խնդիրն են ինքը բարձրացնում։ Որի համար ասենք ընդ թղթերը պահանջում, որ նույնը ինտերնետի լույսի հարցը, ինտերնետի լույսում եթե դրված է, մենք տանում են, որ լրիվ այդ թղթերը բերենք։ Հետո եթե մարդիկ կարող են ձրի ներբեռնել, ո՞վ է մեր շահերը պաշտպանելու։